Հանդիպումներ, որ մշտապես անցնում են ջերմ մթնոլորտում, վերածվում ժողովրդի հետ բաց ու անկաշկանդ երկխոսության։ Գագիկ Ծառուկյանը Արարատի մարզի Նորակերտ գյուղում է։ Թեև այս համայնքում հանդիպում նախատեսված չէր, բայց մարդկանց ցանկությունը անտեսել չէր կարող։ Մոտեցումը չի փոխվել. շրջել գյուղ առ գյուղ, ուղիղ նայել մարդկանց աչքերին, լսել նրանց հոգսն ու խնդիրը, ամենացավոտ հարցերին անգամ տալ շիտակ պատասխաններ։ Հարգելի սիրելի ժողովուրդ, ուզում եմ ձեր բոլորին ողջունել։ Պետք է Ավշար գնայինք, իմացա, որ պետք է ճանապարհ փակեիք, դրա համար ասին գամ ձեր հետ հանդիպեմ, լսեմ ձեզ։ Իմ նպատակն է, որ գյուղե գյուղ գնամ, նայեմ, ժողովրդի հետ խոսեմ, աչքերի մեջ նայելով, իմ խոսքը իրենց ասեմ։ Բոլորն էլ ուզում են լավ ապրեն։ Ուզում են խաղաղություն լինի, ուզում են տնտեսական զարգացում լինի, իրենց երեխաների ապագան փայլուն լինի, ամեն մեկն էլ ուզում է իր տունը լավ պահի։ Հիմա ինչ հարցեր ունեք, ասեք, պատասխանեմ անկեղծ եւ պարզ։ Որ ոլորտից կուզեք, ինչից կուզեք։ Գյուղացիների ուզածը մեկն է, որ երկրի սահմանները ամուր լինեն, իրենք էլ խաղաղ երկնքի ներքո բերք ու բարիք ստեղծեն, ապրեն արժանապատիվ, առանց պատերազմի վախը սրտերում։ Պարոն Ծառուկյան, այս ժողովրդին առաջնահերթ հետաքրքրում է սահմանների ամրացում, խաղաղություն լինի։ Խաղաղությունը պետք է լինի երաշխավորած։ Չինաստանը, Ամերիկան եւ Ռուսաստանը երաշխավորում են, որ իրանք պաշտպանում են Հայաստանին, որ պատերազմ պետք է չլինի, պետք է Հայաստանը պատերազմի դուռը փակի։ Սկսի տնտեսության զարգացման, բարեկեցության, որ երկիրը բարգավաճի։ Ոչ մեկն էլ կռիվ չի ուզում։ Մենք կռվի դուռը պետք է փակենք, ամուր փակենք, որ դա մասին չմտածենք։ Մարդիկ մտահոգ են նաև սահմանին կանգնած իրենց երեխաների համար։ Իշխանության բերած խաղաղությունը փխրուն է։ Պարոն Ծառուկյան, մենք ուզում ենք խաղաղություն լինի։ Մենք զինվորներ ունենք, հիմա սահմանին կանգնած են, զինվորի մայրը։ Այո, այո։ Հիմա ես խնդրում եմ, ուղղակի խաղաղություն լինի, լավ ղեկավար լինի։ 18 տարեկան երեխան իրավունք չունի սահմանի վրա կանգնելու։ 18 տարեկան երեխան անփորձ, այն նոր շիվա, նոր երեխեն զենք բռնել չի գիտի, պետք է սահմանի վրա կանգնեն միայն ու միայն պայմանագրային ծառայողները։ Մենք ավելի լավ է պայմանագրային 10,000 հոգի ունենանք, քան թե երիտասարդների 50,000։ Այսօր սարքել են տարուկես, կարելի է սարքել 3 ամիս, բայց լիարժեք այդ գումարները տրամադրեն պայմանագրային ծառայողներին, փորձառու մարդիկ, որ ամեն տարի իրանք քննությունները հանձնեն, որ նրանք առողջ են, պատրաստակամ են ֆիզիկապես, դա ավելի մեծ արդյունք կտա, քան թե մեր անփորձ երեխեքին տանեն սահմանի վրա կայնացնեն։ Պարոն Ծառուկյան, դուք ինձ բնակարանով ապահովել եք, շնորհակալություն։ Ես ձեզնից այսպես գոհ ու շնորհակալ եմ։ Գյուղացու հոգսերը անհամար են, հողը, որ պետք է բարիք բերեր, գլխացավանք է դարձել։ Ոչ ուշադրություն կա, ոչ պատասխանատու կառույց, չգիտեն խնդիրները որտեղ բարձրաձայնեն, ումից ինչ պահանջեն։ Պարոն Ծառուկյան, 400 հեկտար հեչիմի բոստան են դնում Սուրենավանում։ Պարարտանյութ այսօր դարձել է 13,000 դրամ։ Ազնիվ խոսք, 5 մարդ, 10 մարդ ի վիճակի կլինի առնելը։ Այն մնացած ի վիճակի չեն առնելու։ Գյուղնախարարությունը այսօր պետք է բացվի անմիջապես, խեն փակե, որ գյուղը վերանա։ Այսօր հողերը չեն մշակում։ Սիլիտրան եթե 13,000 է դառնում։ Լավ, թող պետությունը կազմակերպ բերեր, ինքնարժեքը 5,000 է, 5,000-ով տար գյուղապետին, գյուղապետը բաժաներ, աշնան էլ փողերը հավաքեին տային։ Թող սիլիտրան էլ բերեր, սալարկան էլ բերեր, սերմն էլ բերեր, մթերման կետեր էլ դնեն։ Ժողովուրդ այսօր սաղ վարկերի պարտքերի տակ նստած, գարնանը պարտք անում, վարկ ա վերցնում, որ գանի մշակի, աշնան էլ հազիվ հավաքելով տոկոսը տա, գումարը տա։ Գյուղացուն գոնե իր հողի չափսով, հողի չափսով պետք է տրամադրի գումարը առանց տոկոս։ Գյուղացին տունը նստած հո ֆոկուս չի անելու, որ փողերը գան։ Սաղ ծախսը պրծել է, գարնանը պետք է իր գործով ընկնի, հեկտարի չափով թող տրամադրեն 0 տոկոսով։ Աշնանն էլ տան, պետք է մարդկանց հնարավորություն տան, ժողովուրդը բերք ու բարիք ստեղծող մարդ է։ Նորակերտցիները ծանոթ են «Առաջարկ Հայաստանին» ծրագրին։ Բնակիչներից մեկը հատկապես թմրամոլության դեմ պայքարն է առանձնացնում։ Ես ծանոթ եմ ձեր ծրագրերին, թմրամոլների դեմ պայքարը։ Այսօր դպրոցական երեխեքն թմրամոլ են։ Այսօր երեխա են բռնել թմրամոլ, տալել են բաժին։ Այո, այսօր երեխան գնում է դպրոց, ծնողը մտահոգ է։ Անփորձ երեխա է, կարող է առաջարկեն, կարող է փորձի այդ ուղղությամբ գնա։ Մենք պետք է ունենանք առողջ երիտասարդություն։ Այդ խնդիրը մեր բոլորինն է։ Իմն է, իրանն է, ձերն է, ծնողներին է, ուսուցիչներին է եւ պետության խնդիրն է։ Դա չարիք է։ Դա պետք է ընտանիք չմտնի։ Մեր գյուղը, ես 40 տարի ապրում եմ, առաջին մարդն է, որ դուք եկել եք։ Շատ սխալ եմ ասում, ասեք։ Ո՞վ է եկել այստեղ։ Ճիշտ ես ասում։ Ձեզ բոլորն են շատ սիրում, քանի որ դուք միշտ եղել եք ժողովրդի կողքին։ Այո։ Դուք աստվածապաշտ մարդ եք։ Դուք ընտանիքասեր մարդ եք, հայրենիքասեր մարդ եք։ Դուք միշտ եղել եք եկեղեցի կողքին, եղել եք միշտ հայ ազգի կողքին։ Մեր Նոյակերտցի բոլոր ժողովուրդը ձեզանից շատ շնորհակալ է, որ դուք հարգ եկել եք։ Մի հատ եկեք բոլորս մի հատ բարձր ծափարենք մեր պարոն Ծառուկյանը։ Նորակերտում ԲՀԿ ղեկավարը ծաղիկներ խոնարհեց 44-օրյա պատերազմում եւ հայրենականում զոհված հայորդիների հուշակոթողին։ Նրանց սխրանքն անմահ է, հավերժ փառք ու խոնարհում։ Իսկ հրաժեշտից առաջ ջերմ լուսանկարներն են։ Նորակերտցիները միմյանց հերթ չեն տալիս։ Ծառուկյան ջան, ես չուչուց բլոգեր եմ, էլի մի հատ չուչուց բլոգեր եմ։ Այսօր կնայես 10,000 է դառնալու, հա։ Ոնց որ ասում են, հզոր ենք ելնելու, չէ՞։ Ոնց հավատալ, բան։ Երբ որ իմացել եմ ընկերուս պապան բանը, Բարգավաճիցը, ես էլ եմ եկել։ Հետո կլինի որ պապան համաձայնություն տա։ Չպսակված եմ 33 տարեկան։ Էդի ընտրական շարք չի, չէ՞։ Չէ, չէ։ Չէ, մենք կաշառք մաշառք միշտ Ես չկանք։ փաստաբաներին հարցնեմ, չգիտեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գագիկ Ծառուկյանին ոգևորությամբ են ընդունում նաև Ավշարում։ Բազմաթիվ անգամներ են նրա հետ հանդիպել, այսօր էլ նույն ջերմությամբ են դիմավորում։ Շատ շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար։ Հիմնական իմ նպատակը, ցանկությունը մեկն է եղել, որ ես ուզեցել եմ անձամբ մարդկանց հետ շփվեն։ Չեն կազմակերպել, որ հավաքվեն ընդհանուր միտեղ մի քանի հազար հոգի, երեք նախադասություն ասես գնաս, այլ գյուղ առ գյուղ ցանկացել եմ մարդկանց լսեմ, ասեմ, ինչ որ հարցեր կան պատասխանեմ։ ԲՀԿ ղեկավարը նախ ներկայացնում է Առաջարկ Հայաստանին ծրագիրը, նշում այն կազմել են նոր մոտեցմամբ ժողովրդի բոլոր առաջարկները հաշվի առնելով։ Այս անգամ մեթոդը ես փոխել եմ։ Ոչ թե կաբինետներում նստած մարդիկ լուրջ դեմքով, ակադեմիկ, դոկտոր, պրոֆեսոր, տնտեսագետ գրել են, այլ ասել եմ ժողովրդի հետ շփվեք, բոլոր ոլորտի ներկայացուցիչների։ Իրենց խնդիրն ու պրոբլեմը հասկացեք եւ այդ խնդրին լուծում են տվել, որ մարդը կարողանա աշխատի, ստեղծի ու իր ընտանիքը պահի բարեկեցիկ կյանքով։ Գագիկ Ծառուկյանը անդրադառնում է ամենացավոտ թեմաներից մեկին՝ մարդկանց վարկային բեռին։ Պետությունն այստեղ անելիք ունի։ Մինչև 3 միլիոն դրամ վարկ ունեցող քաղաքացիների համար պետք է համաներում հայտարարվի։ Պետությունը պետք է իր կողմից իր ժողովուրդն են։ Հիմի 15 միլիարդ պարտք ունենք պետական, ժողովուրդը ոչ մի բանից խաբար չի։ Այդ 15 միլիարդի թող մի միլիարդ էլ ավելանա, միլիարդ 100 միլիոն, 2 միլիոն 200 հազար բնակիչ այդ վարկերից կազատվի, որ ներում շնորհի, որ մարդիկ կարողանան այդ ճահիճից դուրս գան։ Մարդը թե չէ նայում ես մտքերի մեջ, վարկի օրն ա մոտեցել, տուշ տուգան կա, տունն են տանելու, հողն են ձեռից տանելու, դրա համար մարդիկ սաղ իրար հետ կռվելով, վիճելով, տրամադրություն չկա։ Ամեն ինչ, ժողովուրդ ջան, լուծում ունի։ Հարկավոր է մասնագետ, հարկավոր է մարդ, որը լիարժեք տիրապետում է, սրտացավ է, որ կարա կազմակերպի, դա իրականություն դարձնի։ Համատարած խեղճությունը պետք է վերանա, հայը գլուխը նորից բարձր պետք է պահի։ Այդ նպատակով է նաև կառուցվում Հիսուս Քրիստոսի արձանը, որը դառնալու է մեր ժողովրդի հույսի, հավատի, միասնականության ու վերածննդի խորհրդանիշը։ Աստծու կամքն է, որ այդ հնարությունը ինձ ա տվել, որ Քրիստոսի արձան կառուցեմ, որ իմ հայ ժողովուրդը աշխարհում ասելու բան ունենա։ Առաջի քրիստոնյա ենք, խեն բոլորս ասում Բրազիլիա, Բրազիլիա։ Որ մենք քրիստոնեություն ընդունել ենք, Բրազիլիան որտեղ է։ Իրոք Աստծու մատը մեջն է, ամենալավը, իր թանգարանով, իր տեսքով, իր հզորությամբ, երբ կցանկանաք, խնդիր չկա, դռները բաց է, ուղեկցեն, բարձրացնեն, թոռների հետ, ընտանիքով, կոլեկտիվով մի քար կդնեք, քանի որ կառուցում ենք ազգովի։ Արձանը թող լինի մեր ազգային վերածնունդի, ներքին հաշտության, համերաշխության խորհրդանիշ, որ բարձրանաք, այն խռոված մարդիկ էլ իրար ձեռ ձեռի տան, մի կտոր հաց կիսեն ու դա համարենք անցյալ։ Ջան, սա տեղը նարդի խաղացել են։ Ես նարդի խաղացել։ Ում հետ, քու հետ ես։ Հա, Էս քանի մոտ ենք հա, խաղում։ հա, բա Բայց ցանկությունը ով ինչ ասի։ Հա, ով ինչ ասի։ Խաղին ոգևորությամբ են հետևում գյուղի բնակիչները, սպասում թե ով կհաղթի։ Ասա ձայնի, Խաչիկ ջան։ Մի րոպե, մի րոպե։ Ասա ձայնի։ Հունիսի 7-ը անցավ, անձամբ ժողովրդին հարցնում ես ինչի կարիք կա, ինքը տրվել է։ Ցանկության վրա։ Այդ գյուղի հարցը դու կարող Ես քեզ խոսք եմ տալիս։ Ոնց ասես։ Ես քեզ հետև եմ, պարոն Ծառուկյան։ Խոսք եմ տալիս ձեզի։ Առաջարկը ընդունում ենք, ձեր կողքին ենք, Ծառուկյան ջան։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ։ Stay tuned։ Մինչև նոր հանդիպում։ ԲՀԿ ղեկավարի հաջորդ կանգառը Արարատ գյուղն է։ Հանդիպումն այստեղ բազմամարդ է, ջերմ։ Յուրաքանչյուր քայլափոխի հանդիպող ջերմությունն ու հավատը պարտավորեցնող է, ասում է Գագիկ Ծառուկյանը, հավելում. վերաբերմունքը, որին արժանանում է աշխատավոր մարդկանցից, նոր եռանդ է տալիս ավելին անելու։ Հարգելի սիրելի ժողովուրդ, առաջին հերթին ի սրտե ձեր բոլորին ողջունում եմ։ Ամենակարևորը ոչ մեկին ոչ մի բանով չես կարող զարմացնել։ Միայն ջերմություն, վերաբերմունք, որը տեսնելով մարդ իրեն ավելի պարտավորված է զգում, հավատացեք ինձ։ Ինձնից ինչ կախված է, իմացեք, ավելի շատ եմ անելու։ Ես միշտ պատրաստ եմ օգտակար լինելու, պիտանի լինելու, որ մարդկանց դեմքին ժպիտ լինի, որ պատերազմի դուռը փակվի ընդմիշտ, որ երկիրը բարգավաճի, զարգանա, մարդիկ բարեկեցիկ կյանքով ապրեն։ Սպարապետի հայրենի գյուղում լավ գիտեն հաղթանակի գինը։ Մայիսյան եռատոնը թեև մեզանից խլեցին, բայց այն մեր ինքնության արյան մեջ է։ Հայ ժողովուրդը կարող է ու պետք է նորից ոտքի կանգնի, իսկ այդ ճանապարհին աշխարհասփյուռ հայության միասնությունն ու ուժն է անհրաժեշտ։ Միշտ եղել է մայիս ամիսը մեր համար հաղթանակների հպարտության օր, այդ օր դա մեզնից խլել են։ Բայց մեր ժողովուրդը չի համակերպվելու։ Աշխարհում մենք ունենք շատ ազդեցիկ հայեր, հզոր, կայացած, միլիարդատեր, պաշտոնյա, բոլորը սիրում են իրենց հայրենիքը, սիրում են իրենց ժողովրդին, եւ նրանք պատրաստ են իրենց երկրի, իրենց ժողովրդի համար մի բան անել։ Կայացած մարդը, ունևոր մարդը միշտ կուզենա ձեռագիր թողի, միշտ կուզենա լավ բան անի, որ միշտ հիշվի։ Գագիկ Ծառուկյանն ընդգծում է, ինքն ու թիմակիցները պայքարի մեջ են մտել ոչ թե պաշտոնի ու անձնական շահի, այլ երկրի ու ժողովրդի համար։ Ժողովուրդ, ես չեմ ասել, չէ, որ վարչապետն էլ բարգավաճի ես եմ լինելու, ես ասում եմ, ես էդ էլ չեմ ուզում։ Ես ուզում եմ իմ երկիրը լավ լինի։ Ոնց որ տարբեր ոլորտի մարդիկ, դոկտորներ, ակադեմիկներ, ռեկտորներ, ղեկավարներ, ասում եմ, ձեզ ցուցակում գրեն, ասում է, չէ, մենք եկել ենք, մեր համար կարևորը ոչ թե պաշտոնն է, կարևորը պետությունն է։ Ու դու մտածում ես, որ ճիշտ ուղու վրա ես։ Հասկացող, տիրապետող մարդիկ բոլորն էլ ուզում են այս վիճակից դուրս գանք, այս խեղճությունից դուրս գանք, որ աշխարհը մեզ հարգի։ Պետք է ճիշտ կազմակերպվի, փորձառու մարդ լինի, որը կարողանում է տիրապետի, աշխատած է, արդյունք ցույց տված մարդ է։ Այստեղ եւս բազմաթիվ են մարդիկ, որոնք Բարգավաճ Հայաստան կուսակցության վարչապետի թեկնածուի պաշտոնում միայն Գագիկ Ծառուկյանին են ուզում տեսնել։ Ուզում ենք բոլորը, որ դուք լինեք մեր վարչապետը, պարոն Ծառուկյան։ Ձեր ցավը տանեմ։ Չեմ դերե, որտեւ ասել եմ ժողովուրդ ջան, ասեմ վարչապետի թեկնածուն էլ ես եմ, ասեն հələ տես Ծառուկյան ընկել է գյուղե գյուղ, ձենը հավաքեմ, որ վարչապետ լինի։ Ունեմ 4 թեկնածու, մեկը մեկից լավ։ Այսօր պետք է մեզ ապագայի վարչապետ։ Հիների ժամանակը անցել է, ձեր ցավը տանում։ Ինչ կարան արել են, շնորհակալ ենք, նորերն էլ որ կան, 8 տարի մի բան ասեք, ասածներից իրականություն ա դառել, նորից գնանք իրան ընտրենք, ձեր ցավը տանեմ։ Ասեք։ Չենք ուզում։ ԲՀԿ առաջնորդը քաղաքացիներին հորդորում է պատասխանատվությամբ մոտենալ առաջիկա ընտրությանը, ընդգծում յուրաքանչյուր քաղաքացու ձայն վճռորոշ նշանակություն ունի երկրի ապագայի համար։ Մենք այսօրին ենք, սաղ ձեր մոտեցումից, ինչ ճիշտ հասկացեք։ Մեկը խաթրանում բարեկամին, մեկը հարևան, հարևանը աղբորս տղեն ա դրել թեկնածություն։ Այ քու ցավը տանում, աղբորը տղեն դրել ա, բայց եթե փորձը չունի, այս ժողովուրդը սաղ իրա ձեռը տուժելու ա։ Ավելի լավ ա մի էլ խնդրի, որտեղ վաղը դու ես գլուխդ կախելու։ Պետք է իրար հետ ամեն գյուղ, ամեն վարչական շրջան իր հարգանք մարդ ունի, որ սաղդ հարգում եք, ընդունում եք։ Իրար հետ քննարկեք։ Ինձ ձայն էլ չտաք, ես նորից եմ ասում։ Էլի ես ձեր Ծառուկյանն եմ, ձեր ցավը տանեմ։ Պրոստը ումը որ տաք, նրանց էլ պետք է պահանջեք։ Մենք ոչ մեկին չենք ճանաչում։ Ու հիմնական խնդրանքս, որ անպայման ընտրությանը մասնակցեք։ Բարձրաձայն մի ասեք, որ վաղը տղուդ գործից կանեն, կամ մի հատ գործ կառուցեն, այլ գնացեք, ասեք, ոչ մեկին էլ ձեն չեմ տալու, լիճի, բայց ընտրությունը գնացեք քվեարկեք։ Մարդիկ չեն ուզում ինչ որ նվեր տաս, ինչ որ բարեգործություն։ Բարեգործություն երկիր չես կարա կառուցես։ Այդ ամեն մարդ իր հնարավորության սահմանում որպես աջակցություն, որպես բարի քայլ կատարում է, բայց դրանով երկիր չի կայանում։ Պետք է լիարժեք նորմալ ծրագիր, նորմալ մարդիկ, նորմալ մասնագետներ, կուսակցական պատկանելությունը կապ չունի։ Ով էլ չուզում, պիտի խնդրես, համոզես, որ սա պետք է քո ազգին, քո ժողովրդին, դու ձեռագիր թող, արի ոտի կայնացրա եւ պատմության մեջ քո անունը կգրվի։ Արարատի մարզում Գագիկ Ծառուկյանը հազարավոր աշխատատեղեր է ստեղծել, մարդկանց ընձեռելով իրենց հողում ապրելու ու արարելու հնարավորություն։ Տեղի բնակիչները այդ մասին երբեք չեն մոռանում։ Բարով եք եկել մեր Սպարապետի գյուղ։ Շնորհակալ եմ։ Ես Արարատցեմենտի աշխատակցուհի եմ։ Այո, հիմա աշխատում ես էլի։ Այո, երկար տարիներ։ Ապրես։ Հիացած եմ այս ֆինանսական դժվար պայմաններում, որ դուք կարողանում եք, մենակ Արարատցեմենտի մասին չի խոսքը, այսքան աշխատատեղ պահել, մենք ստաբիլ աշխատավարձ ենք ստանում, մենք շատ շնորհակալ ենք։ Բոլոր ծրագրերի համար էլ շնորհակալ ենք, արած եւ դեռ պլանավորված ծրագրերի համար եւ մեկ բան էլ։ Ժողովուրդ ջան, ես որպես կին, որպես հայ մայր, բոլորիդ դիմում եմ։ Մենք անելու ենք հունիսի 7-ին ճակատագրական ընտրություն։ Ճիշտ ընտրություն անենք, որ չունենանք նահանջ, այլ ունենանք բարգավաճ Հայաստան։ Շնորհակալ եմ։ Չգիտեմ, որ ինքը մեզ մոտ էր աշխատում։ Եղել են, որ դիմել են, Ծառուկյան ջան, ես մենակ եմ, ինձ ուղարկում են թոշակի, թոշակս լրացել է։ Ասում եմ, մարդ ինչքան կար աշխատի, թոշակի չուղարկում, թող աշխատի։ Դա էլ ենք Ես ողջունում։ կլինկերը թույլատրում եմ Պարսկաստանից բերեն, ավելի էժան, որ չհարկվի, բայց Ծառուկյան էլ է պահելով, ոչ թե ասում եք ես էլ եմ բերում, այդ 1000 քանի հարյուրի տեղը 80-ակով կլինկեր բերեմ, որ ավելի շատ գումար ստանամ։ Բայց ես տվել եմ կառավարման, որը հանձնարարել եմ, այս քաղաքում այս գործարանը պետք է աշխատի, մարդիկ կարողանան իրենց տունը պահել, աշխատավարձն էլ չուշացնեք, ամեն ինչ արեք։ Մարդը պետք է սրտացավ լինի, մարդու մասին մտածի, ձեր ցավը տանեմ։ Շնորհակալ եմ։ Մենք էլ ենք շնորհակալ, պարոն Ծառուկյան։ Աստված բոլորիս պահապան։ Ձեր խոսքը միշտ այդպես է եզրափակում։ Բնակիչները խնդրում են միասին հաց կիսել, մնացածը կխոսեն աղ ու հացի սեղանի շուրջ։ Բայց նախ հարգանքի տուրք մեր քաջորդիներին։ Գագիկ Ծառուկյանը ծաղիկներ է խոնարհում պատերազմի զոհերի հուշակոթողին։ Բարով եք եկել։ Ես ազգությամբ եզդի եմ։ Դերեմ, Ես տեղ չունեմ, ես էլ եմ եզդի, բարով եք եկել։ Ազգությամբ եզդի մեր եղբայրներն են, որոնք մշտապես մեզ հետ կիսել են ուրախություն ու տխրություն։ Գագիկ Ծառուկյանին տեսնելու առիթը բաց թողնել չէին կարող։ Եզդիների դեմքը դա միայն խեր ու բարաքատ ա բերում։ Մեր եղբայրներն են, որ իրար հետ այս երկրում միշտ ապրել ենք։ Ես ասեմ, իմ հարևանները մի 20 ընտանիք կան եզդի, որոնց իմ տան վերևում են բնակվում։ Այդ օրը եթե տեսա, ուրեմն ինչ գործ բռնել է, սա հաջողակ է լինել։ Աստված քո գործերն հաջողություն լինի։ Բոլորին։ Թող խաղաղություն լինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գյուղի տարեցներն են օրհնանքը շուրթերին, ուզում են, որ իրենց թոռներն ապրեն ու արարեն խաղաղ երկնքի ներքո։ Երիտասարդներն էլ հատից բարձրանալու ցանկություն են հայտնում։ Ծառուկյան ջան, բարով ես եկել մեր Շնորհակալ եմ, համայնքի։ աղբեջան, շնորհակալ Սաղս եմ։ հույս ենք կապում հետդ։ Ամենակարևորը քեզ առողջություն ունի, չլող բառ գոյություն չունի։ Շնորհակալ եմ։ Բարով ես եկել մեր գյուղ, մեր Շնորհակալ եմ, ձեր ցավը տանեմ։ տեղ ունես։ Շնորհակալ եմ։ Աստված քո բարի գործերի համար քո սրտի չափ Տալիս է քո ցավը ընտանիքին տանեմ, տալիս։ Ուրախ եմ, շնորհակալ եմ վերաբերմունքի ընդունության համար։ Աստված պահպան մեր բոլորին։ Շնորհակալ եմ։ Պարոն Ծառուկյան, կներեք մի բան էլ ես ասեմ, էլի, մեր կոլեկտիվի հետ եկանք հատիս, շատ մեծ հույսեր ունենք, որ ձեզ էլ կհանդիպենք։ Ճիշտ է, շատ մեծ տպավորություններով գնացել ենք, բայց հիմա արդեն եղանակները տաքացել է, տեսել ենք, որ ժողովրդի հետ բարձրանում եք։ Հիմա ժողովրդի անունից խնդրում եմ, մի անգամ էլ կազմակերպենք, բայց որ ձեզ հանդիպենք։ Պայմանավորվի օրը կասես, պլանավորենք, անպայման ձեր հետ կբարձրանա։ Ժողովուրդ ջան, ձեզ ասեմ, իմ նպատակը մեկն ա եղել, որ արձանի շինարարությունը ոչ թե ես իմ ընտանիքով եմ կառուցել, այլ ազգով ենք կառուցել, որ սաղ աշխարհը իմանա, ամբողջ հայ ժողովուրդը, քրիստոնյա ժողովուրդը իրար հետ մասնակցել են, քար են դրել, ցեխ են լցել եւ արձանը կառուցել են։ Գնացիք, ստեցուն ձեզ, շնորհակալություն։ Մենք Գագիկ Ծառուկյանին եմ պատկերացնում, որ վարչապետ դառնալուց հետո կարող է հստակ ժամանակ սահմանել թշնամուն մեր դիրքերից դուրս բերելու իրենց զորքերը, րոպե առաջ վերադարձնելու մեզ մեր գերիներին։ Հզոր առաջնորդ է։ Նա ցույց է տվել այդ ամեն ինչը, ապացուցել է գործով, իր ապրած կյանքով։ Մենք ընդունում ենք նրա առաջարկը Հայաստանի եւ նրա կողքին կանգնած ենք։ Ինձ համար կարևորը ազգայինն է։ Ազգային արժեքների պահպանություն, ազգային ավանդույթների պահպանություն, հանուն հայրենիքի ինչ որ բան անելու, ոչ թե անելու ամեն ինչ հանուն հարևանների կամ թշնամիների, որը ես տեսել եմ ու տեսնում եմ իրենց խոսքի մեջ, իրենց գաղափարների մեջ։ Վստահում ենք, որովհետև ինքը մեծ մարդ է, մեծագույն հարգանքի արժանացած մեր կողմից, սիրված մարդ է։ Այդ ծափահարությունները, որ դիմավորում են, կեղծ չի, բոլորին էլ ի սրտե է գալիս։ Գյուղում ա ծնվել, ժողովրդի հետ ա ծնվել, ժողովրդի հետ ա մեծացել։ Դրա համար էլ ինքն էլ ժողովրդասեր մարդ ա, մենք էլ ենք իրան սիրում։ Մեր տան մեջն էլ ենք խոսում, ընտանիքով էլ ենք խոսում, գյուղում էլ ենք խոսում իր արած լավ գործերի համար, իր բարության համար։ Հաջորդ ուղղությունը Սուրենավանն է։ Զուռնա-դհոլով մեծ ու փոքրով սպասում են ԲՀԿ առաջնորդին։ Ոչ ոք ավելի լավ, քան Գագիկ Ծառուկյանը, իրենց չի կարող հասկանալ, վստահ են սուրենավանցիները։ Նա էլ հասարակ աշխատավորի ընտանիքից է, ամեն ինչի հասել է սեփական քրտինքով։ Ինքը ԲՀԿ ղեկավարն էլ իրեն համարում է ժողովրդի մի մասնիկը։ Զորական աշխատողի ընտանիքում ծնվել, մեծացել եմ, կայացել եմ, ձեզնից մեկը ես եմ։ Կյանքը հասկանալով, գիտակցելով միշտ ցանկացել եմ լավ բան անեմ։ Ինչքան լավ բան անում ես, Աստված քեզ ավելի շատ է տալիս, ժողովուրդ։ Պետք է կամեցող լինես, բարի լինես, հարցեր կան, պետք է ներող լինես։ Ասեմ, կյանքում մի բան չի ներվում, դավաճանությունը չի ներվում։ Հարվարդ չեմ ավարտել, բայց կյանքի դպրոցը 5-ով ավարտել եմ։ Ցույց է։ Դպրոցից որ ավելի ուժեղ է։ Իհարկե, պրակտիկան միշտ ուժեղ է թեորիայից։ Ինչ հարցեր ունեք, ժողովուրդ ջան։ Աշխատատեղերի բացակայությունից մինչև գյուղատնտեսություն, ներքին ու արտաքին քաղաքական մարտահրավերներ։ ԵԱՏՄ-ից դուրս գալու մասին խոսակցություններից են անհանգստացած։ Ուզում են դուրս գան ԵԱՏՄ-ից։ Մենք Եվրոպայի շուկայի համապատասխան ստանդարտ ապրանք ունենք, ասենք ընդունենք գյուղմթերքը եւ մեր ու ձեր արտադրածը։ Մի բան ասեմ եւ սահմանափակենք, ժողովուրդ ջան։ Վրաստանը քանի տարի առաջ հրաժարվեց Ռուսաստանից, նորից 2 տարի է, որ ուզում է մտնի Ռուսաստան։ Իրենց բորժոմին, մանդարինը դա Եվրոպային պետք էր։ Ժողովուրդ ջան, մենք 1000 տարվա պատմություն ենք Ռուսաստանի հետ։ Շուկային էլ ենք ծանոթ։ Մոտ 3 միլիոն հայ բնակվում է Ռուսաստանում։ Գնում են Խոպան, գումարներն ուղարկում են։ Տարեկան 3 միլիարդ դոլար միայն ասենք չիր, գինի, կոնյակ, որ ուղարկում են, գումարը գալիս է։ Հետո որ խոսում են, անգամ հարցը բարձրացին, ասեց Եվրոպայում կվաճառեն։ Խնդրեմ, թող 10 մեքենա կազմակերպեն, Եվրոպա տանեն, վաճառեն, ասեմ հալալա ձեզ։ Այսօր մենք պետք է նայենք, որը ձեռնատու է մեր ազգին, մեր երկրին, տնտեսությանը, նա պետք է անենք, ժողովուրդ։ Ես դեմ չեմ, Ռուսաստանը բաց թողումներ ունի, ես չեմ ասում 100%, բայց դա երկկողմանի է։ Պետք է նստեն կլոր սեղանի շուրջ, հարցադրումը դնեն, լսեն, ասեն, ոնց կարա լինի, ոնց պետք է լինի։ Մենք այսօր սովորենք, գիտենք ընկերություններ, շրջապատներ, շուկաներ։ Ես այսօր կարամ ասեմ բարձրաձայն, եթե որոշում կայացվեց, Ռուսաստանից հրաժարվեցինք, մեկ տարվա ընթացքում լինելու է ոնց որ Արցախը եղավ։ Հիշում եք, 20 թվականին ասեցի, որ Արցախը կորցնել ենք 4 ամիս հետո, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր։ Հիմա էլ ասում եմ բոլորիդ, եթե Ռուսաստանից մենք հրաժարվեցինք, իմացեք, մի տարի հետո դառնալու է Արցախ։ Ինչու Գագիկ Ծառուկյանը չի հայտնում վարչապետի իրենց թեկնածուի անունը, հետաքրքրվում են սուրենավանցիները։ Ես ուզում եմ իմանամ թեկնածուն վարչապետի ով է։ 4 հոգի ունեմ։ Այսօր չորսն էլ մեկը մեկից կիրթ, փորձառու, նեզ այսօր պետք է ոչ հիներից, ոչ այսօր ներկաներից, պետք է ապագայի վարչապետ, որ այդ փորձն էլ ունի, այդ գիտելիքներն ունի, ու չորսի նկարներն էլ կդնեմ, իմ ժողովուրդն էլ լացում կտրվի մի հատ վարչապետի համար ընտրություն կատարեն։ Այսօր ոչ թե խոստացել եմ ծանոթ բարեկամ ինքը պետք է լինի, այլ այն մարդը, որ այս դժվարությունից իր աշխատանքով գիշեր-ցերեկ կառավարության կազմը ճիշտ կազմելով, որ մարդիկ փորձառու մարդիկ լինեն, աշխատած արդյունք ցույց տված մարդիկ լինեն, որ ոլորտները տիրապետեն, որ նրանք գիշեր-ցերեկ կարողանան հիմքը դնեն։ Մեր սկզբունքը խաղաղություն, զարգացում, ժողովրդի բարեկեցություն։ Ով արեց, կապ չունի որ կուսակցությունից է, իմ գլխի վրա տեղ ունի։ Օրինակ նախկինները Որևէ մեկը, չէ՞ դա ես ասում եմ նախկինները ինչ արել են, շնորհակալ ենք։ Հիմա պետք է լինի ապագայի վարչապետ, այս ժամանակակից, այս իրավիճակից, այս ժողովրդին անի։ Այսօր վարչապետ աշխատելը Հայաստանում վայելք չի։ Դա չարչարանք է գիշեր-ցերեկ, դժվար աշխատանք։ կազմակերպել, հունի վրա դնել, երբ որ արդեն ամեն ինչը կլինի կազմակերպված, ծրագիրը, աշխատանքը, ոլորտը, այն ժամանակ դա վայելք է լինելու։ Այսօր մենք ձեր ներկայիս պատգամավորի թեկնածուներին շատերին գիտենք ու տեսել ենք իրանց փորձը ու իրանց աշխատանքը, շատ հարգում ենք, շատ հավանում ենք, իրոք արժանի են։ Մեծից փոքր ԲՀԿ ղեկավարին իրենց հուզող հարցերն ունեն։ Պարոն Սահակյան, մի բան ասեմ։ Ասա, եղբայր ջան։ Չէ, թող հայրիկ ասում է, ոչ մտոնամ։ Տես, հա, հələ երիտասարդին նայ։ Մեր ժամանակ, օրեն որ ես գնում էի սպորտ դպրոց Ազբեկով բոքսի, հոգնած դուրս էի գալի։ Դե բա փող չկար տաքսիով, դա ավտոբուսով, հիմի հոգնած ելնում էր ազատ տեղերն նստում էր։ Դե այս տարիքին որ լեր կկանգնեի, հարց չկա, բայց որ մի քիչ բաներ չէիր ուզում կայնել, մեկ էլ կողքից, այ տղա, չես տեսնում, չես, սուսուպուս պետք է ելներ կայնել։ Հիմի երիտասարդ տեսնում, իրա հոր թայնա, չէ՞։ Ոչ թե որ պապին եմ իրա։ Երիտասարդների մտահոգում է կրթություն ստանալու հնարավորությունը։ Շատերը ուսման վարձը չվճարելու պատճառով բուհերից դուրս են մնում։ Բազմաթիվ երիտասարդներ, տաղանդավոր, խելացի երիտասարդներ չեն կարող վարձը վճարեն, դրա համար դուրս են մնում, այո։ Այդ թվում նաև ես։ Ես տարեկան 4000, 5000 հոգի ուսման վճար եմ վճարում, կապ չունեցեք կուսակցական պատկանելությունը։ Իմ առաջարկը՝ ուսումը պետք է անվճար լինի, որ ցանկացած երեխա կարողանա իրավունք ունենա պարապելու պիտանի մարդ դառնա։ Իմ ընկերներն էլ այդ վճարելու փոխարեն, օրինակ, գիշերները աշխատում են եւ այլն, այսինքն ծանրաբեռնվածությամբ։ Մի հատ էլ ծրագիր կար, էլի մեր ծրագիրներ, որ պետք է պետությունը անվճար թույլատրի, որ սովորի, սովորելուց հետո իրան պետք է աշխատանքի տեղավորի, աշխատի, իր աշխատանքի չափով 5 տարվա ընթացքում վճարը փակի։ Մինչ հեռանալը Գագիկ Ծառուկյանին ուղեկցում են գյուղի ազատամարտիկներից մեկի այգի։ Ի թիվս անվանական ծառերի, այստեղ իր անունով յասամանն է տնկում նաև ԲՀԿ ղեկավարը։ Բիրկայ այլները, սենց կպցրած, որ այս ծառը Գագիկ Ծառուկյանն ա տնկել։ Գագիկ Ծառուկյանը Հայաստան եկած զբոսաշրջիկներին հրավիրում է Հատիսի բարձունք։ Вы с России, да? Да. О, Россия, Армения. Ты воду налей. Давай. Давайте. Ջուրը տվեք։ Возьми. Смотрите, вместе делаем вклад в процветание армянской земли. Молодец. Очень приятно, Гагик. Очень приятно. Игорь. Очень рад. Ա, ժողովուրդ ջան, պատահական ստացվել է։ Շատ ուրախ եմ։ Это очень замечательный день. Это будем всегда вспоминать. Очень рад. Это знак дружбы народов. Տալ Հիսուսի արձանի մոտ թող տեսնեն։ Հանդիպման հաջորդ կանգառը Այգևանն է, որտեղ եւս Գագիկ Ծառուկյանը հարգանքի տուրք է մատուցում հանուն հայրենիքի նահատակված հայորդիների հուշաքարին։ Այգևանում եւս հարցերը շատ ու բազմաբնույթ են։ Մարդկանց հետաքրքրում է Թուրքիայի հետ սահմանի հնարավոր բացումը չի հանգեցնի հայկական արտադրանքի դուրս մղման, որքանով են պատրաստ մրցակցությանը։ Ասում են Թուրքիայի ճանապարհը բաց ենք, ոնց ես նայում։ Ասում եմ շատ լավ եմ նայում, թող բաց են, բայց մենք պետք է ի վիճակի լինենք մրցակցության։ Եթե բաց են, մենք ոչ մի բան չունենք մրցելու։ Նրանք իրենց գյուղատնտեսությանը 70% դոտացիա են տալի։ Հյուրանոցներին 50% են տալի։ Մեզ մոտ հակառակը, սիլիտրան եռակի, քառակի, սալար կենտանք, գյուղացին ոնց մրցի։ Մտան, սաղ շուկան գրավել են, սաղ վերցնել են, սկսած արտադրությունից, սկսած փոքր միջին բիզնեսը։ Պետք է մեր ժամանակ քննարկենք, նայեն, այնտեղ ինչ արժի ինքնարժեք, ստեղ ինչ արժի, այնտեղ ինչ դոտացիա են տալի, մենք ինչ ենք տալու, որ կարողանա մրցունակություն ունենանք, որ իրանց հետ մրցենք։ Գյուղը դարձնել ոչ թե գոյատևման, այլ բարեկեցիկ ապրելու եւ եկամուտ վաստակելու աղբյուր։ Սա քաղաքական ուժի համար սկզբունքային է։ Գյուղացին պետք է իրեն պաշտպանված զգա պետության կողմից։ Գյուղացին պետք է անտոկոս վարկ վերցնի։ Աշխարհում չկա տենց բան, ամբողջ Եվրոպայում 0% մարդկանց գումարներ են տրամադրում, դոտացիաներ են տալի։ Ոչ թե 25%-ով գյուղատնտեսական վարկ են տալի։ Եթե մարդուն ոչ մի բանով չես ապահովում, ոչ տեխնիկայով, ոչ սալարկով, ոչ պարտանթով, ոչ սերմով, ոչ էլ ապրանքի ընդունման, այդ խեղճ մարդը ինչ անի։ Ինչ անի, ասա։ Սիլիտրան ումից ուզի, տրակտորն ումից ուզի, սերմն ումից ուզի, ինչ անի։ Անասնապահությունը վերանում է, կաթը էժանա, քան թե ջուրը, հազար հատ խնդիրներ կա։ Դրա համար, ժողովուրդ ջան, հարկավոր է մասնագետ մարդիկ լինեն իրենց պոստերում։ Սրտացավ, որ ինքը մտնի ժողովրդի դրության մեջ։ Կապ չունի կուսակցական պատկանելությունը։ ՔՊ-ա, Բարգավաճա, Դաշնականը, ով կար անի, նա պետք է անի։ Պետք է այդ բաժանումը չլինի, բոլորս էլ հայ ենք, բոլորս էլ մի երկրում ապրում ենք, այդ ամեն ինչը մեր բոլորին ա Միշտ էլ արել եք, պարոն Ծառուկյան, ամեն ինչ էլ արել եք, ժողովրդին լավ էլ նայել եք։ Յուրաքանչյուր մարդ իր գործով պետք է թողնի բարի անուն, որպեսզի ժառանգները հպարտանալու առիթ ունենան, ասում է Գագիկ Ծառուկյանը։ Մարդը իր երկրում պետք է արած բան ունենա։ Կարևորը արած գործն ա մնայուն, որ այդ մարդուն հիշեն, որ իր երեխաները, թոռները հպարտ քալեն, ասեն հալալ ա պապիդ, կարգին մարդ էր, ոչ թե գլուխը կախի գնա միանի վրա։ Ցանկացած մարդ իր բաց թողումն էլ գիտի, իր առավելությունն էլ գիտի։ Իր հոգու առաջ, իր խղճի առաջ պետք է իր գնահատականը 5 նշանակի։ 100%-անոց չկան։ Եթե ես գամ միտեղ բաց թողում ունեմ, միտեղ սխալ եմ գործել, եթե զգում եմ սխալս, կարամ ներողություն խնդրեմ։ Բայց այն մարդը, որ սխալը զգալով ապացուցում է ինքը ճիշտ է, այդ մարդը ապագա չի կարողանա, նա թույլ մարդ է։ Մարդը պետք է կարողանա ներողություն էլ խնդրի, եթե ինքը զգացել է իր բաց թողումը, դա ինքը իր արժեքն ու գնահատականը ավելի մեծացնում է։ Դա միայն ուժեղ մարդը կարող անի։ Երկրի շենացման գործն իրենց ուսերին պետք է վերցնեն կարող մարդիկ։ Ծանոթ բարեկամին առաջ տանելով արդյունքի չես հասնի, նշում է ԲՀԿ առաջնորդը, կարևոր համարելով արդարության սկզբունքը։ Հնարավորությունը տրվեք, պահանջեք, ինչ որ կա, օր օրի դուք դա զգալու եք։ Պետք է կապ, ընկերություն, ծանոթություն, ճիշտ մոտեցում եւ պաշտոններին ճիշտ նշանակում։ Որ տղես ցածր էլի մյուսից, կյանքում ես չեմ, այսինքն вообще տղուս չեմ նշանակի, որ չասեն, Ծառուկին իր տղուն ա տա, բայց առավել եւս պետք է ուրիշի դնես, որ կարողանաս պահանջել։ Իմ տղերքին էլ եմ ասում, բարեկամներին գործի մի դրեք, օգնեք, թող լավ ապրեն, բայց պետք է դու ուրիշին դնես, որ պահանջես։ Քոնը լինի, չես կարա պահանջես։ Կյանքի փորձ ա դա, ես ձեզ ասում, իմացեք։ Այգեվանում էլ, ինչպես ամենուր, խնդրում են բարձրանալ Հատիսի բարձունք, մասնակից է դառնալ Փրկչի արձանի կառուցման, որը առավել քան երբևէ առանձնահատուկ խորհուրդ ունի։ Մեր ջահելությունը ոգևորված է, անպայման մասնակցի Հատիս ինչ-որ մի շինարարության գործով, ինչ-որ մի քարը քարի Ուրեմն համարը գրանցի, երբ որ կասի, պլանավորի հերթականությունը։ Ապրես, շնորհակալ ենք, ցավը տանը, մերսի։ Դե շնորհակալություն, ստեցություն, Ժորժ ջան, զգացված եմ, ստեցություն ձեզ։ Ստեցություն ձեզ։ Այգեվանում հրաժեշտ են տալիս Գագիկ Ծառուկյանին, վստահ, որ կրկին հանդիպելու առիթը չի ուշանա։ Ստեցություն, ախպեր ջան, շնորհակալություն, ստեցություն ձեզ, ստեցություն ձեզ։ Մարդաշատ է նաև Ոսկետափ համայնքը։ 20 տարի առաջ նույն այս վայրում Գագիկ Ծառուկյանին խնդրում էին որդու հետ նկարվել։ Հիմա հերթը թոռանն է։ Շատ ուրախ ենք, որ եկել եք։ 20 տարի ձեզ ճանաչելով ուզում եմ շնորհակալություն հայտնեմ, որ դուք միշտ մեր կողքին եք։ Մի հատ թոռնիկիս հետ նկարվենք։ Թոռնիկիս, իրա տղային էլ, իմ տղային էլ, իրա պապային էլ, ասես գրկի մեջ նկարված է։ Նայ, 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 ճուտիկ, նայ։ Ապրե։ Պարոն Ծառուկյան, ճիշտ է, գրկելու չի, բայց ինքն էլ ասում է։ Գրկելու է, պրոստը ձեռից մկանը բրդած է։ Այստեղ եւս մարդկանց մտահոգող բոլոր առաջնահերթ խնդիրներն են բարձրաձայնվում։ Գագիկ Ծառուկյանն ընդգծում է արժանապատիվ թոշակի իրավունքը, որի նվազագույն չափը պետք է համապատասխանեցվի նվազագույն սպառողական զամբյուղի մակարդակին։ Բոլոր ոլորտները գիտեմ, տեղյակ եմ, քննարկում ենք, լուծումներ ենք առաջարկում։ Թոշակների համար ավելացրել են 10,000, լավ են արել, բայց պետք է Այս 8 տարում այնքան արած լինեին, որ մինչև նվազագույն զամբյուղին համապատասխան։ Եթե հաշվարկում են միայնակ մարդը ապրելու համար ամենանվազագույնը, ինչքան գումար ա պետք, որ մարդը ապրի։ Չէ, իրանց հաշվարկով 150,000 չի, իրանց հաշվարկով 78,000-ը նվազագույնը։ Բայց ասենք 78 չկա, 49 ա, որ դա առաջնային պետք է քու ժողովուրդն են կարողանաս դա ապահովես։ Նոր նվազագույնից հետո տարին տարվա վրա կարելի է ավելացնել, տնտեսությունը զարգացնել, բյուջեին գումար կա։ Պետք է ճիշտ օգտագործեն, աշխատացնեն, կազմակերպեն, աշխարհում ինչի պահանջարկ կա, մենք ինչ ունենք, ինչ կարանք արտադրենք, ինչ կարանք արտահանենք, ինչ կարանք մշակենք։ Մենք մեր եղածն էլ փակում ենք, ժողովուրդ։ Տեղի բնակիչների գլխավոր խնդիրը աշխատատեղն է։ ԲՀԿ ղեկավարը առաջնահերթ է համարում առնվազն երկու խոշոր պետական ներդրումային ծրագրի իրականացումը։ Մեր բնակիչների խնդրանքն է, մի հատ ստեղ սառնարան որ արել եք, այդպես մի հատ աշխատանքի տեղ դնեք։ Մի հատ սառնարան դնելով, թող 30 հոգի աշխատի։ Դա չի լինի, որ ամբողջ ժողովուրդը աշխատի։ Երկու հատ խոշոր ծրագիր ա պետք, որ մեր ժողովուրդը սաղ գործ ունենան։ Այսօր մենք ունենք Սյունիքում պղնձի, մոլիբդենի գործարան, որ տարեկան 40 միլիոն տոննա մենք հանքանյութ ենք հանում։ Արտահանում ենք արտասահման, Իսպանիա, մշակում են։ Դրա գումարը մշակող ավելի շատ փող առնում, քան թե հանքը, որ արդյունաբերությունը դրա հանում ուղարկում է։ Դրա մեջ 15 ձևի թանկ մետաղներ կան։ Բացի դա, մշակելու, եթե ամբողջը կազմում է մոտավորապես 170,000 տոննա, որի գումարը կազմում է 4 միլիարդ։ 4 միլիարդից գործարանին տալիս են 500 միլիոն։ 3 միլիարդը կեսը մնում է Իսպանիայում։ Այսինքն մենք կարանք մեր մոտ Արարատում այդ գործանը դնենք, այդ բոլոր աշխատողները կաշխատեն, կմշակվի, բացի դրանից դրա հետ մի 50 ձևի գործարաններ կարա դնենք, դերից առաջանում է ծծմբական թթու, ծծմբական թթվից ստանում են վարդանյութեր, ֆոսֆորային ազոտական, որը եւ կարանք արտահանենք։ Տարբեր լաքեր առաջանում, գիպսակարդոն առաջանում, Հայաստանում ալյումինի գործանը փակվել է, պղնձի գործաները փակվել են, կաբելային գործաները։ Այդ բոլորը կաշխատի, այդ շահույթը կմնա մեր երկրում, բյուջեում գումար կլինի, բյուջեի գումարը համ թոշակը կբարձրանա, համ կարան պարգևատրում տան, կարան ուսանողներին էլ տրամադրեն, նորաստեղծ ընտանիքներին էլ, պատերազմի մասնակիցներին էլ, հաշմանդամներին էլ։ Ուրեմն ճիշտ պետք է կազմակերպես աշխատանքը, որ շահույթ լինի, շահույթն էլ ճիշտ ժողովրդի մեջ բաժանես։ Առաջարկ Հայաստանին ծրագրում ներառված է նաև երիտասարդ ընտանիքներին մատչելի բնակարաններով ապահովելու հարցը։ Մարտիկ Գագիկ Ծառուկյանից են մանրամասները ճշտում։ Մարդիկ այսօր հնարավորություն չունեն տուն առնելու, բայց տալիս են վարդ։ Ես ուսումնասիրեցի, ոնց հասկացա, այն վարձով ապրողների համար էլ դուք ունեք ծրագիր։ Ամուսնանում են։ Նայելով նորաստեղծ ընտանիք են, մեկը տղան ստանում է 200,000, կինը 120,000, 320,000, միջինը պետք է 150,000 վարձ տան։ Հիմա եթե պետությունը մասնավոր հետ պայմանավորում է, պետությունը հողն է տալի, մասնավորը սարքում է։ Ասում է, որ դու պետք է վաճառես այս գնով։ Բանկի տոկոսն էլ մեջ է։ Այդ վարձը 150,000 որ ամսական տալիս են, 150,000 այսօր կազմում է 400 դոլար, ճիշտ է թե ոչ։ Տալիս է, որ 7 տարում այս բան վարձը վճարում ես, վճարելուց հետո տունը քոնն է։ Համ պետությունն է քայլ կատարում ընտանիք կազմելու համար, համ մասնավորն է փող առնում։ Այսօր թող կազմեն ամենաշատը, եթե կառուցես, պետք է կազմի մոտավորապես մի 150,000 քառակուսի մետրը։ 50 քառակուսին 20,000 դոլար։ Եթե դու ամիսը վճարես 400, դա կազմում է մոտավորապես 5000 դոլար տարին։ Դու 4 տարում դա վճարում ես։ Մարդը համ տունը կունենա, համ երջանիկ կապրի, ոչ թե միայն վարձ կվճարի։ Ծառուկյանի խոսքը գործ է։ Ծառուկյանի խոսքը գործ է, ինչ որ ասել է։ Այո, 20 տարի ճանաչում եմ ձեր գործերը։ Գյուղի տարեցներից մեկին մտահոգում է 300,000 ադրբեջանցիների Հայաստան վերադարձի վերաբերյալ թեման։ Գագիկ Ծառուկյանն ընդգծում է, դա մեր երկրի համար անդառնալի հետևանքներ կարող է ունենալ։ Ժողովուրդ ջան, ձեզ ասեմ, այսօր որ ասում են խաղաղություն ենք բերել, խաղաղություն չկա։ Պայմանավորված հարց է, բայց ստորագրած, որոշում, սահմանը գծած, որ պայմանավորենք, որ թե մեկը խախտում չի կատարելու, ով տում խախտում կատարեց, պետք է պատժվի, պետք է տուժ վճար, չկա այդպես բանավոր պայմանավորություն։ Հիմա Ալիևը, եթե վաղը պահանջ ա դնում, քարքին պետք է վերցնեմ։ 300,000 պետք է բերեմ ու ամեն օր շեշտադրում է իրա Արևմտյան Ադրբեջան։ Սևանը մերն է։ Եղբայր, 300,000 ադրբեջանցի գա ստեղ, ինչ ենք անելու։ Մենք մեր հայրենակիցները չեն գնում իրանց բնականը, որ տունը ինքն է սարքել, կահավորած դուռը փակ, մենք իրավունք չունենք գնանք այնտեղ։ Դրել են եկեղեցին, մայր տաճարը քանդում են, ասում են, սա ախպեր, սա արվեստի գործ է, սա մեր ժողովրդի կատարած գործն է, ասում են, իրաց տարածքն է, ինչ ուզում են անեն։ Ախպեր, Ստեփանակերտը մերն է եղել, մեր ժողովուրդն են ապրել, դարեդար, սա գիտեն։ Էդ ոնց եղավ, դա մերը չէր, բայց իրանք հիմա պետք է գան Սևանում, Երևանում 300,000 ադրբեջանցի պետք է գան բնակվեն, տները կառուցեն։ Այսօր իրանք գալիս են Հայաստան, Թալինով, Արագածոտնով, որ էս մեր տունն է, բայց հələ թող փորձի մի հատ հայ, գնա Բաքու, ասի, որ էս իմ հոր տունն է, որ ամբողջ Բաքուն հայերն են կառուցել։ Սա արվեստի, մշակույթի, ճարտարապետական գործերը սա հայերն են կատարել։ Սարերի վրա նստած են, դիրքերի վրա նստած են, հետ չեն գնացել, ասում են խաղաղություն, լավ, մեզ ձեռ են առ։ Գագիկ Ծառուկյանը հորդորում է գիտակցել իրենց քվեի կարևորությունը եւ անպայման մասնակցել ընտրությանը։ Վստահել այն ուժին, որի կատարած գործը սեփական աչքով են տեսել։ Ես առաջ գիտեի, որ գյուղերում այդքան քաղաքականությամբ չեն զբաղվում, ինֆորմացիա չեն տիրապետում։ Սաղից էլ լավ տիրապետում եք, սաղից էլ լավ գիտեք, սաղից էլ լավ տեղեկացված եք։ Անենց որ միամիտ մարդ չկա, սա հասկանում է, սա գիտակցում է։ Միայն մնում է, որ դուք միասնական լինեք։ Որոշողը դուք եք, ընտրողը դուք եք։ Ոնց կորոշեք, միևնույն է, ես ձեր հետ եմ, ձեր Ծառուկյանը։ Մի բան ասեմ, որ գնացեք։ Պարոն Ծառուկյան, դուք ժողովրդի հոգսով ապրող մարդ եք։ Այո։ Մաղթում եմ ձեզ Աստծով հաղթանակ։ Աստված Ծառուկյանի կողքին է։ Ոսկետափում Գագիկ Ծառուկյանին հրաժեշտ են տալիս հարազատի ջերմությամբ, անհամբեր սպասում հաջորդ հանդիպմանը։ Բոլորի ցանկությունը մեկն է՝ ապրել խաղաղ երկրում, որտեղ խաղաղությունը կլինի երաշխավորված, տնտեսությունը զարգացող, մարդիկ պաշտպանված ու գնահատված։ Զգացված եմ ջերմության, վերաբերմունքի համար, հաճախ զգացված եմ։ Այսօր իմ հույսը ինքն է, ուրիշ մարդ չի, որովհետև իր մեջ կա մարդկային բարձր տեսակ, ունի մեծ խիղճ, ժողովրդի համար է աշխատում, ժողովրդի համար է անում։ Աշխատասիրությունը շատ է իրան։ Իր երկրի համար շատ արել է, շատ անում։ Մենք Ղարաբաղից ենք եկած, Ղարաբաղում էլ շատ ներդրում ուներ Ծառուկյանին։ Նրա հետ կարող ես քայլել մինչև վերջ, որովհետև ես տեսնում եմ շատ մեծ ուժ այդ մարդու մեջ։ Նա Աստծու կողմից ընտրված մարդ է։ Այսքան մարդկանց կողքին լինել, դա հենց նենց չի։ Հատուկ մարդիկ են այդ շնորհին արժանանում, որից մեկն էլ պարոն Ծառուկյանն է։ Մարդը զրոյից ստեղծել է, զրոյից արել է, մարդու չարչարանքը ինքը գնահատել է միշտ։ Ինչ որ ասում է, իրականություն է, ինքը անտեղին չի խոսում, մենք հարգել ենք միշտ պարոն Ծառուկյանի իր գործով, իր շնորհքով, իր հայրենասիրությամբ, միշտ էլ բաց ճակատով շրջել է, բաց ճակատով մանայք է։ Պարոն Ծառուկյանի ծեյան ամենայն անկեղծությամբ մարդ չենք տենում։ Ընտանիքասեր, հայրենիքասեր, աստվածապաշտ, աստվածավախ մարդը, դրանից էն էլ ինչ ենք ուզում։ Պարոն Ծառուկյանի անուն ազգանունը գրվելու է ոսկե տառերով մեր ամբողջ հայոց պատմության մեջ։ Քրիստինե Սուքիասյան, Ալեքսանդր Կիրոյան, Սիմիկ Մայիլյան։